Փոքր բիզնեսը Հայաստանում մոտարապես 69,000 ընկերություն փոքր շրջանառության հարկով են հարկվում փոքր բիզնեսի ներկայացուցիչները, որպեսզի հասկանաք ինչ կարգի անտրամաբանական իրավիճակ է Հայաստանում այս պահին։ Վերջի 2 տարում փոքր բիզնեսի հարկերը կրկնապատկվել է 5%-ից դարձել է 10%։ Հայաստանում 69,000 տնտեսվարող շրջանառության հարկով է հարկվում, 27,000-ը միջին եւ մեծ բիզնես է։ 69,000-ը վճարում է մեր հարկերի ընդամենը 2%։ Մեր բյուջեի ընդամենը 2%-ը վճարում է մեր ընկերությունների 70%-ը։ Մենք պետք է ազատենք փոքր բիզնեսին հարկերից, շրջհարկից, որպեսզի հնարավորություն տանք նա զարգանա։ Ինչու ենք սա ասում։ Ինչու ենք սա ասում, որովհետև անցած տարի մենակ մի տարվա ընթացքում մենք կորցրել ենք 3000 փոքր ընկերություն։ Հարկերը կրկնապատկվել են եւ 3000 փոքր ընկերություն կորցրել ենք։ Ովքեր են լինելու շահառուները։ Գեղեցկության սրահներ հարկերը լինելու են 0%։ Հացի քուռեր հարկերը լինելու են 0%։ Փոքր կրպակներ ձեր հարկերը լինելու է 0%։ Երբ որ փողոցով քայլեք, բոլոր ձեռնարկությունները, փոքր արտադրությունները, փոքր խանութները, ինչ տեսնեք, այս փոփոխության արդյունքում իրենց հարկերը լինելու են 0%։ Միակ բանը, որ մենք խնդրում ենք, միակ բանը, որի վրա աշխատելու ենք, դա որպեսզի միջին բիզնեսը չփորձի իրեն բաժանել, դառնալ փոքր բիզնես։ Դա արդեն վարչարության խնդիր է, բայց միակ թեթև խնդիրը դրանում է կայանում։ Մենք մյուս ուղղություններով մասսայական հաջողություններ են գրանցել։ Մեր ծրագրավորած այս քայլերով տարեկան 2-ից 3,000 նոր ընկերություն է բացվելու Հայաստանում։ Վերցրեք, աշխատատեղ ստեղծեք, գործի տեղ ստեղծեք։ Մենք պետք է փոքր բիզնեսին ասենք, մեծացեք, ոչ մի հարկային չի գալու քո մոտ։ Դու մինչև միջին բիզնես չդառնաս, քեզ մոռանալու են։ ՀՏՄ խփիր, չխփիր, մոռանալու ենք այս ամեն ինչը, որովհետև ձեր վրա հարկայինը ամբողջ պոտենցիալով այսքան աշխատումը ընդամենը հարկերի բյուջեի 2%-ն է հավաքում։ Այդ 2%-ը ես ձեզ վստահեցնում եմ 2-ից 3 կգտնենք մենք ուրիշ տեղեր, 2 չեն գտնի, 3 չեն գտնի, տասնյակ տոկոսներ։ Միջազգային առևտրով մենք կբերենք մեր երկիր այդ տոկոսները։ Մենք փոքր բիզնեսին հարկելու կարիք չունենք։ Ունենք այստեղ, ես գիտեմ, մինչև ես խոսացել էինք, մեր հյուրերից մեկը օրինակ պատմեց, որ դուք ունեիք արտադրամաս լավաշի եւ ասեմ հացի փուր ուներ ու փակեց անցած տարի հարկի ավելացման պատճառով հարկերը շրջանառության հարկը 5%-ից դարձել է 10%, որպեսզի հասկանաք մարդ եթե 20% շահույթ ունի, կեսը տալիս է հարկ, 50% հարկ է տալիս։ Չի կարող մարդը այդ պարագայում իր համար ապահովել նորմալ տնտեսական վիճակ։ Սա հեղափոխական փոփոխություն է։ Հայաստանում փոքր բիզնեսը պետք է մոռանա, որ իր մոտ գալիս է գալու է հարկայինը, գալու է քնչականը, գալու է ԱԱԾ-ը, չգիտեմ, բերպարայի համույթը, ոչ մեկ մոռացեք։ Դուք պետք է կենտրոնանալ գումար աշխատելու բարեկեցությունը ձեր մեծացնելու մեջ։ Դա է ձեր ճանապարհը, դա է մեր բոլորիս ճանապարհը, որպեսզի կարողանաք հաջողության հասնել հենց
դառնաք միջին բիզնես, կսկսեք հարկեր վճարել, ոնց որ բոլորը։ Մենք ժամանակի ընթացքում, այս 3-4 ամսվա ընթացքում կներկայացնենք մեր հասարակությանը, բոլոր շերտերին, թե ովքեր են ազատվելու հարկերից։ Բոլորը պետք է իմանան ու օգտագործեն այդ հնարավորությունը, որպեսզի զբաղվեն ձեռներեցությամբ։ Մենք պետք է լինենք ձեռներեցների երկիր եւ ստեղծարար երկիր։